Ինչպես հայտնի է, տևական ժամանակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած երգչուհի դերասանուհի Քրիստինե Եղոյանը սպասում էր իր երկրորդ երեխային։ Նա հոլովակ էր տեղադրել, որի միջոցով էլ հայտնել էր, որ այս անգամ ևս դուս տրեն ունենալու։ Քրիստինեն Instagram-ի էջում նորածնի հետ լուսանկար էր հրապարակել, հայտնելով, որ դուս տրը ծնվել է։ «Իմ լուսին ծնվեց», գրել է երգչուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։